Ինչպես տարբերել ՀԴՄ կտրոնն այլ կտրոններից։ Օրինակ խանութում գնում կատարելիս քաղաքացիներին հաճախ տրամադրում են ոչ թե հսկիչ դրամարկղային մեքենաների, այլ ուրիշ սարքերի միջոցով տպված կտրոններ։ Դրանք արտակուստ տարբերվում են, այսպես ասած, դասական կտրոնից, սակայն դա դեռ չի նշանակում, որ կտրոնները կեղծ են։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը թույլատրում է տնտեսվարող սուբյեկտներին ինտեգրել արտաքին կամ առևտրային ծրագրերը հսկիչ տրամարկղային մեքենայի ծրագրին և արդյունքում կտրոնները տրամադրել ՀԴՄ սարքից տարբերվող սարքի միջոցով։ Այս եղանակով տպված կտրոնները կարող են ունենալ ցանկացած տեսք, օրինակ ավելի լայն կամ երկար լինել, սակայն ՀԴՄ կտրոն համարվելու համար պարտադիր է, որ դրանցում արտացոլվեն օրենքով սահմանված տվյալները։ Սպառողներն առավել ուշադրություն պետք է դարձնեն այդ տվյալներից հետևյալներին. Կտրոնի հերթական 8 նիշ համարին, հարկվճարողի հաշվառման համարին նվազագույնը 8 նիշ, տնտեսվարող սուբյեկտի անվանմանը, հսկիչ դրամարկղային մեքենայի գրանցման համարին նվազագույնը 8 նիշ։ Կարևոր է իմանալ, որ ՀԴՄ կտրոններն ունենում են նաև չկրկնվող ֆիսկալային համար, 8 նիշից բաղկացած, որը գեներացվում է հարկային մարմնի կողմից մշակված հատուկ ալգորիթմով։ Եթե կտրոնի վրա չկա ֆիսկալային համար, մեծ է ռիսկը, որ այն չի տպվում ֆիսկալավորման ռեժիմում։ Հետևաբար նման կտրոնների վերաբերյալ տեղեկատվություն չի փոխանցվում հարկային մարմնի տեղեկատվական համակարգ։ Օրինակ ռիսկային է հետևյալ կտրոնը։ Այս ամենն իմանալով սպառողը կարող է տարբերել ՀԴՄ կտրոնն այլ կտրոններից՝ ստուգելով պահանջվող տվյալների առկայությունը։ Տնտեսվարողներից թեի տվյալներով կտրոններ ստանալու դեպքերի մասին քաղաքացիները կարող են հայտնել պետեկամուտների կոմիտեին, պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։